Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը հիմնականում զբաղվում է հարկաբյուջետային և դրամավարկային քաղաքականություններին վերաբերող օրենսդրական նախաձեռնությունների քննարկմամբ, ինչպես նաև պետական բյուջեի ընդունմամբ և կատարման հաստատմամբ։ Հանձնաժողովը 7-րդ գումարման խորհրդարանի գործունեության ընթացքում անցկացրել է 56 նիստ, որից 37-ը հերթական, 19-ը արտահերթ։ Հանձնաժողովն անցկացրել է նաև 59 համատեղ նիստ խորհրդարանի այլ հանձնաժողովների հետ։ Հանձնաժողովը գլխադասային է նշանակվել 121 օրենքի նախագծի, որից 15-ը օրենքների նախագծերի փաթեթներ են։ Ամբողջությամբ ընդունվել է 90 օրենքի նախագիծ, դրանից 66-ի հեղինակը Կառավարությունն է, 16-ինը պատգամավորները, իսկ 8-ինը ազգային ժողովի խմբակցությունները։ 27 նախագիծ էլ հանվել է շրջանառությունից։ Հանձնաժողովում է քննարկվել և հավանության արժանացել ֆինանսական գործիք հանդիսացող լիզինգին առնչվող օրենսդրական նախաձեռնությունը։ Քաղաքացիական օրենսգրքում կատարված համապատասխան փոփոխությամբ ավելի համապարփակ է կատարվում լիզինգի հասկացության սահմանումը, ինչպես նաև սահմանվում է երկրորդական լիզինգ, հետադարձ լիզինգ հասկացությունը, սահմանվում է հարկային կարգավորումները, որոնք վերաբերում են լիզինգարուի, լիզինգատուի և պետության հետ հարկային դաշտում փոխհարաբերությունները։ Լիզինգի գործառնություններ կարող են իրականացնել բանկերը կամ օրենքով թույլտվություն ստացած մասնագիտացված կազմակերպությունները։ Հեղինակները նախատեսում են, որ մինչև 2023 թվականը դաշտը կընդգլայնվի մոտ 2 անգամ և այդ ֆինանսական գործիքից կօգտվեն ավելի շատ շահառուներ, և այն կգա փոխարինելու սպառողական վարկը։ Դա նպատակ ունի բարելավելու բիզնես միջավայրը, ներգրավելու ներդրումներ, նպաստելու գյուղատնտեսության զարգացմանը, լոգիստիկային արդյունաբերությանը, տնտեսության իրական սեկտորին։ Նախկինում պետական և տեղական ինքնակառավարման մարմիններն ունեցել են արտաբյուջետային հաշիվներ, որտեղ կուտակվել են պետության կողմից տրամադրված ծառայությունների դիմաց գանձված գումարները։ Դրանք օգտագործվել են համակարգի զարգացման և աշխատակիցների խրախուսման համար։ Գումարների ծախսումը պարունակել է նաև հայեցողական կառավարման ռիսկեր։ Ուստի որոշվել է, որ այդ գումարները ամբողջությամբ պետք է ուղղվեն պետական և համայնքային բյուջեներ և տնօրինվեն պետության կողմից ըստ նշանակության։ Դրա նպատակն է ուրեմն պետական հանրային ֆինանսների առավել արդյունավետ կառավարումն ապահովելը։ Հանձնաժողովը քննարկել է նաև 18 համաձայնագիր, 6 հաղորդում, 20 տեղեկանք, ինչպես նաև 2 զեկույց։ Կարևոր ուղղություն է հանձնաժողովի գործունեության նաև հաշվի քննիչ պալատի ընթացիկ եզրակացությունների ուսումնասիրությունը, որի նպատակով 19 թվականին ստեղծվել է հաշվի քննության և աուդիտի հարցերի ենթահանձնաժողովը։ 7-րդ գումարման խորհրդարանի գործունեության ընթացքում ենթահանձնաժողովը գումարել է 10 նիստ, ուսումնասիրել և առաջարկություններ է ներկայացրել հաշվի քննիչ պալատի շուրջ 100 ընթացիկ եզրակացությունների վերաբերյալ։ Հանձնաժողովը կազմակերպել է 2 խորհրդարանական լսում, պետական գնումների համակարգի հիմնախնդիրները և դրանց բարելավման ուղիները, վարկային քաղաքականություն և ֆինանսական գրագիտության խնդիրները Հայաստանում թեմաներով։ Անցկացրած 6 քննարկումների արդյունքում հանձնաժողովը պետական մարմիններում թափուր մնացած տեղերի համար առաջարկել է ազգային ժողովին պաշտոնատար անձանց 5 թեկնածություն։ 7-րդ գումարման խորհրդարանի գործունեության ընթացքում հանձնաժողովը քաղաքացիներից ստացել է 49 դիմում-բողոք, 1 հանրագիր, պատասխանվել է բոլոր դիմումներին, կազմակերպել է շուրջ 70 քաղաքացու ընդունելություն։